Երևան Սունդուկյան 6 այնուհետև Լենինի 45 եւ այսօր Մաշտոցի 17 Չարենցի Երևանյան հասցեն է այն տունը որտեղ մեր պոետի Կարվեստի հանճարն ապրել է կյանքի վերջին 2 տարիները 1935-ից 37 թվականներին այս տանն ընդգրվել Չարենցյան Իմլերան աղոթքը Նավզիկեն հարսանիքը Աղասի Խանջյանին սոնետների շարքը եւ արդեն 6 տասնամյակ այս շենքում է խտացել Չարենցի մասին հիշողությունը այստեղ են պահպանվում Չարենցյան մեծ արժեք դերն ու հիշատակները իսկ պոետի տուն թանգարանի ստեղծման խորհրդային հայաստանի կառավարության 44-րդ որոշումը կայացվել է ճիշտ 60 տարի առաջ 1964-ի փետրվարի 8-ին Անտոն Քոչինյանի ստորագրությամբ Սկզբում թանգարանը ընդհանրապես Չարենցի տունն էր, որտեղ ինքը ապրել էր, փոքրիկ, բավական փոքրիկ, միայն միջանցքներ, երկու ննջարանները, հյուրասենյակը, խոհանոցը եւ ամբողջությամբ պահպանված էր միայն աշխատասենյակը Չարենցի, իսկ մնացած հատվածներում միջանցքը եւ սենյակները ներկայացված էին այդտեղ հիմնական ցուցադրությունը։ Մինչև այսօրվա ժամանակակից թանգարանային կենտրոնը մեմորիալը գործել է խիստ համեստ պայմաններում։ Այստեղ գրեթե 11 տարի զբաղվել են հավաքչական աշխատանքով, իսկ թանգարանի հիմնադիր տնօրեն Նվարդ Բաղդասարյանը Չարենցի դուստրերի Անահիտի եւ Արփենիկի գործուն մասնակցությամբ հիմնավորապես նախապատրաստել են թանգարանի բացումը։ Ավելի ուշ Կարեն Դեմիրճյանի անմիջական միջնորդությամբ թանգարանին հատկացվեց եւս 3 հարկաբաժին եւ Չարենցի 90-ամյակի առիթով այդ տարածքը վերակառուցվեց և միացվեց հուշատանը։ Հիմնադիր տնօրեն Նվարդ Բաղդասարյանն էր, բայց թանգարանի կայացման գործում իրենց մեծ ներդրումը ունեցան Արփենիկը և Անահիտ Չարենցը մայրս։ Իհարկե բավական երկար տևեց, մինչև հավաքչական աշխատանք եղավ, իհարկե Դևերջյանի ժամանակ բավականին փոփոխություններ եղան, բայց կարևորը, որ այստեղ միշտ կար Չարենցի շունչը եւ երեխաները երբ որ երբեմն մտնում են բնակարան, ուղղակի քարանում են, ես քար լռություն է տիրում եւ անգամ մի երեխայ ասեց, ոտքս խերոբ լինի, այսպես կարծես գում են Չարենցի շունչը։ Այսօր արդեն քառահարկ եւ 626 քառակուսի մետր տարածք ունեցող թանգարանը պահպանում է 8090 Չարենցյան ցուցանմուշներ, Չարենցի անձնական խիստ հարուստ 6000 գիրք պարունակող գրադարանից մնացած 1452 գրքերը, պոետի եզակի մասունքներ, ծրագրեր, անձնական իրեր, արխիվային նյութեր, որոնցից հիմնական ցուցադրության մեջ ներառված է 1900 ցուցանմուշ, իսկ մնացյալ արժեքավոր ցուցադրանյութը բարբերաբար շրջանառության մեջ է դրվում ժամանակակից հնակավոր ցուցադրությունների ընթացքում եւ իհարկե թանգարանն իրականացնում է պոետի ժառանգության հետազոտական, քարոշչական եւ հրատարակչական մեծածավալ աշխատանք։ Չարենցի 125-ամյակի առիթով դրվեց նրա լիակատար ժողովածուի հրատարակության խոշորածավալ նախագծի մեկնարկը, որը թանգարանի տնօրենը եւս մեկ այլ ընտրանքային թանգարան է որակում։ Ես մի փոքր այն համեմատում եմ նոր ստեղծվող այլ ընտրանքային թանգարանի հետ, որովհետեւ դա այդ 13 հատորում զետեղված Չարենցի բոլոր ձեռագրերը իհարկե կարող ենք ասել ինչ չէ, եթե ոչ թանգարան, ուղղակի այլ ընտրանքային թանգարան է, գրի եւ գրչի ձևով, տեսքով։ Չարենցի տուն թանգարանն արդեն 6 տասնամյակ է մի վայր է, ուր մարդիկ ուզում են վերստին վերադառնալ Չարենցի ուղերձները նորովի բացահայտելու եւ նրա հետ փնտրելու հավերժական հարցերի պատասխանները։ Նունե Ալեքսանյան, Էդուարդ Մինասյան, Դուրեր։